Հավի պետի հետ խոսեցեք։ Ասում եմ, մեկ պաշտպանության նախարարության եւ պահպանության 3 սոթի գրքին կրակոցն են եղել զոհենք ունեցած գրքին։ Ցավակցում ենք։ Բայց ինչ տեղեկություն ունենք, ինչ իրավիճակ է։ Հարաբերականորեն կայուն է։ Միայն սոթքը չեն տիրախավորում, եթե զոհենք ունեցել, դա չի նշանակում։ Մեր սահմանագծում ընդհանուր առմամբ իրադրությունը հարաբերականորեն կայուն է։ Ապրոս սովորական է դարձել, պարոն Սարգսյանը զոհ։ Սովորական չի դարձել, սակայն մենք պետք է հաշվի առնենք իրադրությունը եւ ընդհանուր առմամբ դրանից բխող գործողություններ իրականացնենք եւ նորից կրկնում եմ, հարաբերականորեն կայուն է իրադրությունը եւ որևէ փոփոխության դեպքում անմիջապես մեր լրատվական ծառայությունը կարձագանքի ու նոր տեղեկատվություն կդրամատրի։ Դեռ ադրբեջանցիները հետ քաշվել են։ 300 մետր առաջ։ Դեռ գյուղի հետ կապված ամբողջ տեղեկատվությունը դրամադրվել է եւ փոփոխության այդ հատվածում եւս որևէ բան տեղի չի ունեցել։ Ես ասում եմ, որ համապատասխան որտեղ ինչ տեղի ունեցել։ Ինչ նկատի ունեմ։ Սահմանապահներն են այնտեղ ճշգրտումներ իրականացնում։ Ճշգրտումներ բառը մի փոքր այլ կերպ այսպես կարող եմ ընկալվել։ Սկսվել է սահմանազատման աշխատանքները այդ հատվածում։ Սահմանազատման մեծ հաշվով սահմանազատման աշխատանքները իրականացվելու են վերջնական համապատասխան միջկերատեսչական հանձնաժողովի կողմից, որը հենց սահմանագծման եւ սահմանազատման հարցերով է այդ թվում զբաղվում։ Բայց Փաշինյանն ասել է, որ ճշգրտումները իրականացրել եւ 3-6 հատված երկավ, այսինքն սահմանապահները են ավելի դեպքում դա իրականացրել։ Որ եւ սահմանապահներ կան այդ հատվածում եւ նաեւ այս պահին դեռևս զինված ուժերի ներկայացուցիչներ եւ ընդհանուր առմամբ որևէ փոփոխության դեպքում մենք չենք զլանա տեղեկացում դրամատրի։ Ադրբեջանական կողմը մշտապես մեղադրում է ակտիվներ տեղափոխելու եւ անձնակազմ տեղափոխելու։ Ինչ է կարծում սա սրանով ող չի նախապատրաստվում նոր ագրեսիա եւ նոր էսկալացիայի համար։ Ես չեմ կարող այդպես վստահաբար պնդել, բայց պետք է մենք մեր ամեն մեկս մեր տեղում ավելի զգոն լինենք եւ ամեն ինչ անենք, որպիսի յուրաքանչյուր ոք իր աշխատանքը կատարի որակով։ Այդ ինչ աշխատանքներ են անում սահմանային այդ կարգավորման, սահմանի կահավորման ուղղությամբ։ Ինչ կահավորման եւ ինժեներական եւ մեր ամրաշինական եւ նաեւ մնացյալ մեր զորքերի մարտունակությունը բարձրացնելու ուղղությամբ համապատասխան աշխատանքներ տարվում են։ Եւ օրվա խորհրդից այո, տեսեք, մենք հիմա այստեղ 108 տարի առաջվա զոհերին ենք ներողություն հարցնում էլի այդ մասով, բայց հենց այս պահին Ադրբեջանը անցակետ է դնում Լաչինում եւ 120,000 արցախցու կյանքը վտանգված է եւ այդ մասին բազմիցս վարչապետն է ասել, որ նրանք կանգնեցին նոր ցեղասպանության վտանգի առջեւ։ Ինչ ենք մենք անում կանխելու դա։ Մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի հզորանան։ Օրինակ, միջազգային հանրությունը պետք է լինենք կուր, միասնական եւ լավ արդիական բանակ ունեցող պետություն, որը կպարտադրի ենթադրյալ որևէ հակառակորդի սադրանքներ չհրահրել եւ այսպես շարունակ։ Իսկ աշխարհը պետք է չհանդուրժի որևէ երկրորդ ցեղասպանություն, որվա խորհուրդը հենց ավելի շատ հիշել, պահանջել, որպեսզի միջազգային հանրությունը ճիշտ ժամանակին ճիշտ արձագանքի եւ դրանով կանխվեն հետագա ազգերի նկատմամբ։ Բայց մենք միշտ անցյալում կամ ապագայում ենք, ներկայում ինչ որ կոնկրետ բաներ մենք անում ենք։ Իհարկե անում ենք եւ դրանց արդյունքները հույս ունեմ շոշափելու։ Ալիև ասում է, Հայաստանի իշխանություններից պահանջում է, որ Հայաստանի իշխանությունները հայտարարեն, որ Արցախ Ադրբեջանն է եւ վերջ։ Ինչպես որ ասվեց, ճանապարհ կտակ։ Պարոն Սարգսյան, արդեն շարժվել է։ Մի հարցներ եք, էլի կանանց պարտադիր զին ծառայությունը, ապա ինչպես եք պատկերացնում, ինչ ստորաբաժանումում են ծառայելու, ինչ մարտական խնդիրներ են կատարելու։ Ուսումնական ստորաբաժանումներում են ծառայելու, դրա մասին կառավարության որոշման ժամանակ է հնչել Եկեղեցի կողմից, նախարարի կողմից եւ ուսումնական ստորաբաժանումում ավարտել են իրենց ծառայությունը 6 ամիս առաջ։ Մարտական գործողությունների մասնակցել են։ Իրենք լինելու զինվորականներ եւ ուսումնական զորամասնումներ։ Տեղամասնություններ են, սակայն նման քիչ փոխածել են, սակայն անվանումը կամավորության սկզբում, հո՞։ Կամավոր պարտադիր։ Պարտադիր, որովհետև զինված ուժերում ծառայությունը լինում է պարտադիր, որոնք դիտային են, եւ պայմանագրային։ Իսկ սա
պարտադիր է այնքանով, որ կամավորության սկզբունքով իրենք երբ որ ներգրավ են զինծառայության, այդ պահից սկսած իրենք ունենալու են այն պարտականությունները, ինչ որ ունեն պարտադիր սկզբունքով ծառայություն իրականացնողները։ Իշխանող կարողացավ